երկար ժամանակ եկեղեցին չէր գործում, այսօր շատ լավ է, նաև յուրահատուկ է իր անվամբ, Եյությամբ ես եկեղեցին, որտեղ տարբեր բաներ կան ես եկեղեցին հետ կապված, Գյումրիին յուրահատուկ։ Փողոցի կողմից մուտք չկար, փակված էր, և եկեղեցին տարբեր նպատակներով էր օգտագործվում, օգտագործվում էր որպես պահեստ։ Հետագայում տոսավ օգտագործեց իր ունեցվածքն էր, լսել եկեղեցու մեջ և տարածք ավելի փոքր էր, քանդված էր եկեղեցու կեսը։ Գագիկ Պետրոսյանի բարերարությամբ խոնարհված եկեղեցու կառուցումը հոգու պարտք է եղել և մեծագույն երազանք։ Հաճո այս գործի համար վեհապարի կոնդակով Գագիկ Սարգսյանի շնորհվեց հայ առաքելական եկեղեցու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ պատվո բարձրագույն շքանշանը։ Պատարագին մասնակից եղան ոչ միայն գյումրեցիներ, Ռուսաստանի Դաշնությունում բնակվող շատ հայեր էին այսօր Գյումրիում։ Ինչպես Գագիկ Հակոբի Պետրոսյանի, որ իր օկտոբերի մի քանի սերունդ
եկեղեցի, ապրում ենք Գյումրիում, շնչում ենք Գյումրիում, եւ մտածում ենք Գյումրու վերականգնման համար։ Եկեք խոսում ենք բոլոր գյումրեցիներին։ Հարթ Գյումրի, հարթ գյումրեցիներին։ Գյումրիում խոնարհված նախավերջին եկեղեցիներ վերջինը բուսաբանական այգու տարածքում է գտնվում և 7-րդ դարի կառույց է։ Արմեն Հիմինասյան, Խան Հովանեսյան այսօր։